Կան մարդիկ, որոնց սուրքը շահանակում է բաբախել, ոչ թե գիշերվա 12-ի կուրանտների, այսպես ասած, հարվածով, այլ շահանակում է բաբախել այն ցավով, որը բոլորը զգում ենք, եւ այդ ցավը նաեւ անարդարության պատճառով է։ Եթե մենք 22-ին այս նախաշեմին, այսպես ասած, մոռանանք մեզ այդ կատարվածը, ապա վախենան, որ 23-ին կդիմավորենք ոչ նոր տարին, ոչ թե ձմեր պապիի հետ, այլ ենթադրենք Նոել Բաբայի հետ, ինչպես Թուրքիայում են դիմավորում կամ Ադրբեջանում։ Այսինքն, եթե այսպես շարունակվի, ամեն ինչ մեզ մոտ այդպես Բաբայել լինելու է, իսկ դա Թուրքալ պարզապես չի կարելի։ Ես վստահ եմ, որ Աշոտ Մինասյանը պինդ է, ամուր է, թեպետ ունի առողջական խնդիրներ, երեք պատերազմների մասնակից լինելը որդիների հետ միասին, դա սխրանք է, անձամբ եմ իրեն ճանաչում, իմ ծառայության ժամանակ պատերազմի ընթացքում հանդիպել եմ քանիցս, եւ ուզում եմ այսօր իմ ջերմության, իմ ընտանիքի, իմ համակիրների կողմից իմ ջերմության մի փշուրը փոխանցել իրեն, որպեսզի նա բանտում իրեն մենակ չզգա, ինչպես մենք ենք այսօր դրսում, եւ ինքը իր գործընկերների հետ միասին բանտերում, այդպես էլ այս պայքարը 2022-ին շարունակվելու է։ Ինչու դատախազության մոտ ըստ էության կարծես թե պահանջ կա, որ խափանոց միջոցը փոխելու գործիքությունը արագացվի։ Տեսեք, այս իշխանությունները այնքան արագ են ու այնքան փնթի են թխում նման գործերը, հա, ինչպես հիշում եք Աշոտ Մինասյանի եւ մի շարք այլ ընկերների հանդեպ, Արամի Բաղդասարյան, Արթուր Իվանեցյան, Աշոտի Ավաքյան նկարիչ գործեր թխվել իբր բանի հետ կա, մահափորձի հետ կապված, հետո օրերս կարճացին, հիմա ինչ որ ապօրինիզենք զինամթերք են վերագրում եւ այլն, ոչ ոք չի հասցնում հետեւել այս իշխանությունների սպասարկուն դարձած դատախազության կամ իրավապահի մարմինների այս ֆանտասմագորիկ, ինչպես կասեր Ռուբեն Մելիքյանը, արդարադատությանը չակրտավոր։ Ու կապ չունի թե ինչ են վերագրել, կապ չունի թե ինչ հոդված է, ինչ սևդո իրավական գործընթացը, որտեղ այստեղ չկա որևէ իրավունք, չկա որևէ արդարություն, չկա օրենքի գիրակայություն, կա անհնազանդներին պատժելու եւ այդ պատժի միջոցով մնացածին վախացնելու ստոր թուրքա բարո գործելավոր, որը չի անցնելու, նորից կրկնեմ, ազգս բլինչիկ է խմ եւ տոլմա է պատակում, բայց վստահ եմ այս ազգի մեջ կան մարդիկ, ովքեր դրան զուգահեռ ունակ են նաեւ 2023-ը դարձնել առանց Նիկոլ նոր տարի, եւ սա, այո, այսօր չենք հասցրել, ցավոք սրտի նախորդ տարի կորուսված տարի է, նախորդ տարի մեր ազգի պատմության ամենաամոթալի տարիներից մեկն է, ու վստահ եմ, որ 23 այդպեսին չի լինելու, վստահ եմ, որ մենք մտնելու ենք այդ հաջորդ տարի առանց Նիկոլի։ Բան Աշոտյան, ամփոփելով 2021-ը եւ այսպես ինչ վերլուծություն կարող եք անել 2022-ի մասով, որովհետեւ հայտարարություն եղավ, որ հունվարին պետք է ունենա Հայաստանի եւ Թուրքիայի բանակնացների առաջին հանդիպումը։ Ինչ սպասել այստեղ։ Տեսեք, երեկ Էրդողանի կուսակցության փոխնախագահը հայտարարեց մի շարք թուրքական նախապայմանների մասին, ակնհայտ է, որ այդ նախապայմանները կամ բավարարվել են, կամ բավարարման փուլում են։ Ակնհայտ է նաև Նիկոլ Փաշինյանի վերջի հարցազրույց կոչվածը, ինքնաբեմադրությունը, նաև մի դրվագուն էր, որը ցավոք սրտի չհասցրեց հասարակությունը ընկալել, եթե հիշում եք, հոսքը վերաբերում է ցեղասպանության ճանաչման մասին, որովհետև այդ հարցի պատասխանը իր շատ-շատ վտանգավոր էր, նա փախավ հարցից, ինչպես մնացած բոլոր հարցերից, եւ հիմա որ վիդեոն նայեք, վերջում հղում արեց կառավարության ծրագրին։ Այսինքն այդքան ռիսկ դու ոքի չուներ, որ օքեյ, հղում ես անում կառավարության ծրագրին, ծրագրից 2-3 բան ասա ու ասա ինչպես գրված է ծրագրում, նա վախեցավ, ասիեն, ինչ որ թղթի վրա պարզապես գրել են ու շպրտել են հայասարակության առջև որպես հերթական կեղծիքների կույտ։ Այս կառավարության ծրագիրը կեղծիքների կույտ է, որտեղ այդ կույտի մեջ օրինակ գրած է, որ Արցախի հարցը լուծված չէ եւ պետք է լուծվի հիմնարար սկզբունքների հիման վրա։ Այնինչ այս սրիկան, կներեք, ինչքան զսպում եմ, չի ստացվում։ Այդ էակը այս վերջի ասուլիսին դրանից առաջ հետևողականորեն հրաժարվում է Արցախի հարցից, հետևողականորեն հրաժարվում է մեր բոլոր դիվանագիտական կռվաններից։ Թուրքիայի հետ հարաբերությունները այս իրավիճակում մեր արժանապատվության աշխին են լինելու, մեր զոհված նախապապերի եւ նախատատերի աշխին են լինելու, մեր պղծված եկեղեցիների ու քանդված քաղաքների աշխին են լինելու, ու ես զարմանում եմ պարզապես, ու միշտ կշտամբեմ ոչինչ մեր Թուրքիայի բազմաթիվ ընկերների հայրենակիցների վրա, որոնց
ազգային ինքնության, ինչպես նաև մեր ազգային ինքնության մի մասը կառուցված է ցեղասպանության միջազգային ճանաչման վրա։ Երբ որ քո երկրի ոչ բարով ղեկավարն է դա դնում արցականի տակ ու ահանում աճուրդի, արդյոք սա միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների խնդիրն է։ Վստահ եմ ոչ, սա համայնայնության խնդիրն է, եւ ես խնդրում եմ, կոչ եմ անում մեր բոլոր արենակիցների, Սիդնեից մինչև Կալիֆոռնիա, Մոսկվայից մինչև Բրազիլիա, անպայման Հայաստանի նկատմամբ ունենալ շատ-շատ սրտացավ վերաբերմունք այս ազգային խնդիրների շուրջ, Արցախ եւ ցեղասպանություն, որովհետեւ մեզ ծախում են ձեր նախնիների հիշատակը, ծախում են այն փաստը, որ դուք ցեղասպանության արդյունքում հայրենազրկվել եք ու հայտնվել եք օտար ամայի ափերին։ Ինչու է հայկական սփյուռքը այդպեսի մեծ, ինչու է այն գոյացել, չէ՞ որ սփյուռքը ցեղասպանության ծնունդ է իր մեծամասնությամբ, արդյոք սփյուռքը կհանդուրժի ցեղասպանության վաճառքը։ Ես հուսով եմ, որ մենք Հայաստանի Հանրապետությունում առողջ քաղաքական ուժերով, անկախ մեր քաղաքական հայացքներից, հասարակական, հանրային, ռազմական գործիչներով ցույց չենք տա, որ սրանք հանգիստ վայելեն, այսպես ասած, գալտարի, վայելեն ասֆալտները, ասֆալտները, բրոնե մեքենաները եւ այլն։ Մեր վերջին շանսն է լինելու պետականություն թրկելու, մեր վերջին շանսն է լինելու արժանապատվության փշուրները հավաքելու, մեր վերջին շանսն է լինելու այս քարտեզի վրա համաշխարհային որպես հայ դիրքավորվելու։ Եթե մենք 22-ն կանոն տվեցինք, գալտարել չկարողացանք սրան բիժեցնել այդ աթոռից, ապա մենք որևէ շանս չունենք որպես պետություն, որևէ շանս չունենք որպես ազգ։ Ցավով եմ սա ասում, որ ճակատամարտային բարի է եւ բարոյական հաղթանակները հաշվի չեն առնվելու, պետք է իրական հաղթանակ։ Շնորհակալ եմ։ Մեկ հարց կա։ Իսկ իշխանապետության համար օրինակ շատ է խոսում հասարակությունը, որ այսպես ինչ-որ արմատական գործողություններ տեղի չեն ունենում։ Հնարավոր է դրքին փողոցային պայքարի։ Ես վստահ եմ, որ իշխանապետությունը Հայաստանում լինելու է փողոցային պայքարի միջոցով, որովհետև ընտրություններով իշխանապետություն Հայաստանում չի լինի սրահով։ Մենք տեսնում ենք դիմերում ինչ է կատարվել, հա։ Եկեք ընտրություններին հաղթում է ընդդիմությունը զորբայությամբ, իրավապահ համակարգի գերպանային գործադրմամբ փորձում են մանդատակալ իշխանությունը։ Հետևաբար ընդդիմությունը ոչ փորձարանը կարող է ունենալ իր դիմադիր հաստատող շատ կարևոր դերակատարություն, լինել կայծը, լինել խոսափողը, լինել բարձրախոսը փողոցային ընդդիմադիր պայքարի նաև միջազգային